Հետո խմբակցությունը մերժեց Անդրանիկ Քոչարյանի հարցով էթիկայի հանձնաժողով ստեղծելու, ով ինչպես գիտենք անվայելուչ խոսքեր էր լրագրող Հրիփսիմեին, սա ըստ էության անպատժելիությունից չի խոսում, որ պատգամավորները կարող են իրենց թույլ տալ վարքագծի կանոնի խախտում լրագրողների նկատմամբ եւ մնան անպատիժ։ Մենք այլ կարծիք ունենք դրա հետ կապված, մենք կարծում ենք, որ նախ եւ առաջ այդ միջադեպին անդրադառնալով պետք է ասեմ, որ այդ միջադեպի այն ամենասկզբնաղբյուրն է, որ այն անձնավորությունը կանադայի քաղաքացին, որը որ փողոցում էր, վիրավորում էր, վիրավորանք էր հնչեցնում, օրինակ իմ ընկերներից մեկի հասցեին, Ազոյան Հովհաննեսի հասցեին, որին որ որևիցե մեկը հանձնաժողով ստեղծելու եւ դատապարտելու ձայն չհանեց։ Ինչի հայտնի դերասան է, այսինքն եթե պատգամավոր չի, իրան կարելի է ինչ ասել, կամ լրագրող չի, չէ մի րոպե, բայց դուք Տիկին Ջեբեջյան ջան, դուք ձեզ ասում է բերանդ մաքրի այդ Սատանայանն ու այդ Սատանայանն ու միտը։ Այդ տղան ես ներողություն եմ խնդրում, ներողություն։ Այդ դուք Հովհաննես Ազոյանը հայտնի դերասան է, շատերի կողմից սիրված, ինձ հետ էլ շատ մոտ հարաբերություն է իմ ընկերներից է։ Իմ ընկերն է Հովհաննեսը։ Բա այդ ընթացքում, բա այդ ամեն ինչը վիրավորական չէր եւ մենք դրան որևիցե ձևով ներողություն խնդրում։ Եվ լսեք, այդ ամեն ինչը վիրավորական չէր եւ մենք դրան չենք անդրադառնում, բայց սա անդրադառնում է։ Հիմա որոշումը հետեւյալն է, որը տեսեք։ Դա իր խնդիրն է, չի օգնելու իրան Աստվածաշունչը, Աստված իրան ու իր ղեկավարներին շատ վատ պատժել է, դա իմ կարծիքն է։ Չէ, իրան դժվար օգնի, սատանաներին եւ Աստծուն ուրացողներին չի օգնի։ Եվ ձեզ ասեմ, որոշում է կայացվել, որ ստեղծվելու է, արդեն այդ որոշումը կա, որ ստեղծվել է մշտական էթիկայի հանձնաժողով, որը որ նման հարցերի քննմամբ կզբաղվի ազգային ժողովում այսօր այդ լինելու է նման հանձնաժողով։ Որը տեսեք, խնդիրը կանում է նրանում, որ մենք էլ ենք հիմա այս պահին համարում, որ ժամկետը վաղուց բաց թողնված է եւ մենք դա խնդիր ենք համարում եւ առավելագույն ամենաարագ ժամկետներում այդ հանձնաժողովը ստեղծվելու մշտական հանձնաժողովը ստեղծվելու շատ լավ առիթ է իմիջիալոց դրա ստեղծման համար մեզ պետք է նաև ընդդիմության համաձայնություն։ Հիմա եթե ընդդիմության համաձայնությունը կա, ես ենթադրում եմ, որ այնուամենայնիվ այդ համաձայնությունը կլինի, մշտական էթիկայի հանձնաժողով կստեղծվի, որտեղ կքննվեն բոլոր նման հարցեր։ Բայց մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Հիմիկվա գործողություն։ Տիկին Ջեբեջյան, տեսեք։ Կավարտեմ ստեղծվում է ըստ միջադեպի, չէ՞, միջադեպի առիթով։ Հիմա միջադեպի։ Ես ձեր հետ համաձայն եմ։ Ես ձեզ հայտնում եմ այն, ինչ որ որոշվել է խմբակցության նիստի ժամանակ, ես չեմ ասում սա ճիշտ է, սա սենց պետք է, ասում եմ հետեւյալ որոշումն է կայացվել, որ հաշվի առնելով, որ օբյեկտիվորեն շատ բաներ միանշանակ չեն, հա, եւ սկզբնաղբյուրին էլ անդրադարձայցի, որոշում է կայացվել չստեղծել, բայց միևնույն ժամանակ հաշվի առնելով հաճախակի կրկնվող բանը ստեղծել մշտական հանձնաժողով։ Ես ձեզ հայտնում եմ ինչ որ քննվել է, օրինակ այս դեպքը քննվել է։ Չէ, ես չեմ կարծում, որ հետադարձ ուժով մենք պետք է դնենք ինչ որ բան քննի։ Պարոն Սիմոնյան, մի հարցը ոչ այդ ստորակարգի հետ կապված է։ Կվերադառնանք։ Որոշ լրատվականներում տեղեկություն տարածվեց, որ ընդդիմադիր որոշ ուժեր մարզերում, այնուհետև տեղափոխելու Երևան, որոշում են կայացրել բախումներ հրահրել, այնուհետև քաոս ստեղծել երկրում։ Կարող եք ասել մեկնարկը այսօր ազգային ժողովի տակում է։ Դե ես ասացի, որտեվ հիմա շատ մարդ է եկել, շատ մեծ սփյուռքահայ եղբայրներ, քույրեր են եկել Հայաստան եւ իրավիճակը արուն է բացվել, հերթական թեժ ժամանակ ձմեռ հավաքածուն է հիմա ցուցադրվելու ամենայն հավանականությամբ, չեմ բացառում, բայց կրկնում եմ, թող փորձեն եւ պատասխանը բնական է օրենքի շրջանակներում ստանալու են, ինչպես նաեւ քաղաքական մակարդակով շատ լավ պատասխան կստանան, իրանք դա գիտեն։ Ընդդիմադիրներն ասում են, որ Ալեն Մի րոպե, վերջ։ Ուղղակի հասցին է վերաբերում, ասում որ նիստը դուք վարելիս արդեն սադրում եք իրենց, այսինքն դուք եք այդ բախումների գլխավոր դերակատարը, անգամ Ղալումյանը, որը առաջինը ձեռնամարտին բռնվեց, ասում է, չէ, Ալեն Սիմոնյանն է, դուք ձեր վրա եք վերցնում այդ բախումների պատասխանատվությունը։ Չէ, որ ուզենամ սադրեմ, կսադրեմ, բայց չէ, դրա կարիքը չկա։ Դե գիտես ինչ, ես ասացի, սնան կա, ասելիք չկա, ինչ պետք է խոսա ընդդիմությունը, ժողովուրդ, եկեք ծուռը նստենք, դուսը խոսենք, հա, ժողովրդական խոսքով ասած, հա։ Տեսեք, եկեք պատկերացնենք մի իրավիճակ, որ ճակերտավոր Ալեն Սիմոնյանը չի սադրում, հա։
ինչ ա լինելու դահլիճում։ Ոչ մի բան։ Բովանդակություն չկա։ Քրիստինե Վարդանյանը երբ որ սուր բովանդակություն չկա, բովանդակություն չկա։ Տեսեք, Քրիստինե նախ ով ասաց, որ լավ ելույթ է, այդ որ դուք ձեր պուճուր շրջանակով եւ Քրիստինե Վարդանյանը իր պուճուր շրջանակով ասենց պուճուրիկ դրոշներով ասում են, այո, դուք շատ լավն եք, մենք էլ ունենք այնպես մարդիկ, ովքեր մեզ են սատարում։ Խնդիր չի։ Բոլոր իրան բայց բացի այդ պուճուր փուչիկներից, հա, մոլորակներից, հա, գոյություն ունի օբյեկտիվ իրականություն։ Ինչն էր իր, ասենք, ես օրինակ այդ ելույթից շատ վրդովված եմ, որ ես չեմ սիրում, բոլոր նորմալ կարծում եմ հայերը նման բան չեն սիրում, երբ որ օրինակներ են բերում մարդկանց երեխաների զոհվելու, ընտանիքների անդամների, հայրերի, կամ որպես ես չեմ սիրում, ես չեմ ընդունում, քաղաքական գործիչ եթե ասելիք ունի, տեսել եք ես երբևիցե ինձ թույլ տամ ամենավատ վերաբերմունք ունեցող քաղաքական գործչի երեխայի մեռնելու մասին բան խոսամ։ Տեսել եք ես այս բանից թույլ տամ։ Որպեսզի իր խոսքը բան, ես ներողություն եմ խնդրում։ Դե բայց ասում է պետք է երեխան, ասում է ինքը իր երեխան զոհվել, լավ որ ինքը կա։ Ես ինչ խոսալու ձև է։ Այդ լավ ելույթ չի։ Այդ վատ ելույթ է։ Այդ վատ ելույթ է։ Գիտեք, դες մի հատ ասացված կա, մեկը կարծեմ ասել եմ ձեզ, մտմատուն ասա թակավորը հետս խոսեց, ասում է ինչ ասեց, սրիկա, փախի ստեղից։ Հիմա այդ լավ ելույթ չէ, դի վատ ելույթ է եւ աչքի է ընկել ոչ թե բյուրաբովանդակությամբ, ասում կամ ասում է, բանա, Հայաստանի տարածքներից գյուղերը հանձնեցին։ Դա կատարյալ սուտ է։ Հայաստանի Հանրապետության տարածքներից ոչ մի բան չի հանձնվել։ Դա սուտ է։ Լավ ելույթ էր, ինչ էր լավ ելույթ։ Ինչով էր իհարկե։ Ձեզ որ չցավացներ դուք ձեր Ախր ցավացնելը, տեսեք, ցավացնելը ասեցի իմ ընտանիքին են բա կպնում, իմ երեխային են կպնում, ես երեխա ունեմ, այսինքն որ երեխայից կպելա ցավացելը, ես ջղայնացել եմ դրա վրա եւ իրան արձագանքել եմ, դա լավ ելույթ, հա։ Ուզում եք տենց, ես ինչ թույլ չեմ կարող տալ որևիցե մեկի երեխայի կամ ընտանիքի մասին տենց ելույթ ունենամ, ուրեմն ես վատ եմ ելույթ ունենում։ Սաղից էլ լավ եմ ելույթ ունենում առանց որևիցե մեկի ընտանիք մտնելու կամ Գեղամը Մանուկյան իր շեֆի պես տրուսիկով նկարվել է, այդ իր շեֆն էր նստած ձեր հարցազրույց տալուց տրուսիկներից խոսում, տրուսիկներից սենց։ Թող գնա այդ իրան չեք հիշում, որ Քոչարյանը ասում էր տրուսիկների մեջ մանեկեք։ Կգնաք կհիշեք։ Չէ, ասուլիսի ժամանակ։ Այդ իրանց մակարդակն է։ Հուշկու հակահարված ընդդիմության կողմից ռեժիմը խոճապի մեջ է։ Լավ էլի 20 տարի ընդդիմություն ենք եղել, գիտենք թե ընդդիմության սխալների ցիկլը, որով հիմա իրանք անցնում են, թե որ ինչ պետք է անեն։ Պարոն Սիմոնյան, մի հարց ոչ այսօրակարգ հետ կապված, մի ամիս գրեթե 1 ամիս է Ադրբեջանը կրակում է։ Թիրախային, ինտենսիվ վերջին օրերին շատ ինչ է Ադրբեջանի ուզածը, եթե խաղաղության պայմանագիրը ավարտված է, երկու կողմը հաստատում է, ինչ է հիմա ուզում Ադրբեջանը, ինչու է կրակում։ Հարցրեք Ադրբեջանի հետ աշխատող ընդդիմադիր գործիչներին, իրանք շատ լավ ասում են, թե Ադրբեջանը ինչ է ուզում, հետո մեղադրում են մեզ դրա կատարման մեջ, հետո ասում են, որ ընդդիմությունը, Ադրբեջանը կրակում է, ուրեմն ամեն ինչ ձեր մոտ չի ստացվելու։ Լոգիկ տրամաբանությունը հուշում է, որ դրա պատասխանը եւ հասցեատերը այն գործիչներն իշխանությունն է, պարոն Սիմոնյան, Ադրբեջանի կրակոցների պատասխանը։ Ոչ, իշխանությունն է պատասխանատու, ասելու թե ինչու։ Հարգելիս, դուք հարցրեցիք, ասիք ինչու, չէ։ Այո, ինչու, որտեղ դուք եք բանակցում։ Կրկնում եմ, ինչու հարցի պատասխանը թող տան այն մարդիկ, ովքեր իրանց հետ աշխատում են։ Ոչ, այդ հարցին ոչ, բանակցությունները փակուղում չեն, ոչ, քննարկումները շարունակվում են։ Բանակցությունները փակուղում չի հայտնվելու եւ պատերազմի հավանականությունը որևիցե ձևով, որևիցե քայլով չի ավելացվելու եւ չի ավելանալու։ Բացատրությունը ո՞րն է, պարոն Սիմոնյան։ Լավ, դուք ուղղում եք սլակներ ուրիշ տեղ, բայց բացատրությունը ո՞րն, իշխանությունը ունի բացատրություն դրա համար, ինչու է կրակում։ Հարգելիս, բացատրությունը հետեւյալն է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր օրակարգը, որը խաղաղությունն է, իրականություն դառնա։ Թե այնտեղ կրակեցին, չկրակեցին, այո, դրանք բաներ են, որոնց մենք ուշադրություն ենք դարձնում, որոնց հետ կապված հետևություններ ենք անում, բայց մեր նպատակը ես ձեզ արդեն ասացի։ Այսինքն անհանգստություն չունի իշխանությունը, որ կարող է էսկալացիա լինի, որ կարող է այս կրակոցները ռազմական գործողությունների վերածել։ Կարա ոչ մի կրակոց չլինի եւ էսկալացիա լինի եւ դրանով չի պայմանավորված, կա հիմնական process։ Այդ հիմնական process-ին հետևելով եւ այդ հիմնական process-ը տանելով է, որ դու կանխում ես կամ կանխատեսում ես նման բաներ։ Մինչեւ 2018 թվականը բավականին շատ կրակոցներ են եղել։
բայց պատերազմ չի եղել։ Մինչև 2018 թվականը չեմ կարող հիմա թիվը կոնկրետ ասեմ, բայց բազմաթիվ մահեր են եղել սահմանին, բազմաթիվ կրակոցների հետևանքով, բայց այլ իրավիճակ ա եղել։ Հիմա ունենք իրավիճակ, երբ որ կա համաձայնեցված փաստաթուղթ։ Ես նաև Պիտերբուրգում փոքր առանձնազրույց եմ ունեցել Ադրբեջանի ազգային ժողովի նախագահի հետ եւ պետք է ասեմ, որ ես իմ տպավորություններով ես կարծում եմ, որ որևիցե փակուղու մասին պետք չի խոսալ, չի կարելի խոսալ եւ գործընթացը նաեւ ադրբեջանական կողմին է ձեռք տալիս, որ գործընթացը հնարավորինս արագ ավարտին հասցվի, որով մենք զբաղվում ենք, անկախ նրանից, եթե նույնիսկ մի կրակոց էլ չլներ, այդ նույն տրամաբանությունն է։ Ասում ազգային ժողովում մի միջադեպ էր եղավ։ Չէ, տենց հանդիպան մասին չի խոսքը, մենք ժամերով նիստի ենք մասնակցել եւ իրար կողմ նստած ենք եղել, հա եւ տարբեր հարցեր ենք քննարկել, տարբեր հարցերի շուրջ խոսել ենք։ Մենք պայմանավորվել ենք, որ հրապարակային սրա մասին չենք խոսելու եւ ես չեմ ուզում սրա մասին հրապարակային խոսեմ, առավել եւս որևիցե նոր եւ դարակազմիկ բան չկա, այլ չեմ ասում, որ այդ ֆորմատում մենք որևիցե բան ոչ որոշում ենք, ոչ որոշելու մոտ խոսակցություն է տեղի ունեցել։